Կներեք, կասեք, ինչպես է ստացվել, որ այլ հասցեով են քվեարկել։ Ես ինքս վստահված անձ եմ, չգիտեմ։ Այսպես անցել է։ Ինքը երբ պասպորտը ստուգեցինք, ուղղակի պատահաբար իրան թուղթը տվեցին։ Չքվեարկել, չէ՞լ ստորագրել։ Ինքը ստեղից գրանցում չուներ, որ ստեղ ընտրել։ Բայց ընտրեց, չէ՞, ինքը։ Ինքը ընտրեց, բայց անվավեր համարվեց։ Պատահաբար այդ տղան գյուղում էր, այստեղ Դավթաշեն գյուղից էր, ստեղ ոնց որ պասպորտ տվեցին, թուղթը տվեցին, ինքը նշել էր, բայց համարվեց անվավեր, քանի որ Արարատը նկատեց ու 11-ի 15 շենքը դուք եք տվել։ Ու չանցավ այդ ամեն ինչը։ Անվավեր համարվեց, էլ քվեաթերթի ծրարը հենց միանգամից մարված, այդտեղ դրված է։ Այս մի հատն էլ նորից նույն վիճակը։ Էլի սխալ է, հա։ Մի մարդ չմտել։ Կներեք, դուք կներկայանաք։ Էլի սխալ հասցեով են, հա։ Երևի։ Փաստորեն էս երկու թուղթը, երկու դեպքն էլ արձանագրվել։ Այդ երկրորդը ո՞րն է։ Էլի նորից էլի այլ տարածք է։ Անձնագիրը դու տեսել ես։ Անձնագիրը տեսել ես։ Դավիթաշեն 7 թաղամաս 11-ի 15։ Մենք չունենք էլի։ Դուք որ կուսակցությունից եք, կներեք։ Հանրապետական կուսակցությունից։ Հա, ասեն դուք եք բերում այս մարդկանց։ Իա։ Այդ ինչից ուղղորդում։ Խորիկ ջան։